նշրինիսկ արաբնոս տերը հիմա։ Պատերազմեն առաջ քիչ-քիչ սկսավ փոխվիլ։ Ինձի համար 50 տարվա պատմությունը արդեն զերոյացած է։ Երբեմն մարդկային կյանքի պատմությունը հյուսվում է ստիպողաբար։ Դա պատահում է, երբ հանգամանքներն են թելադրում գործողությունները, իսկ դիպվածները դառնում են վճռորոշ։ 1915 թվականի մեծ եղեռնի ժամանակ եսայանների ընտանիքը շատերի պես գաղթեց Սիրիա։ Արաբները բարեկամաբար ընդունեցին քրիստոնյա հայերին, ու այստեղ շուտով ձևավորվեց հայկական ամուր համայնք։ 2011 թվականին սկսված սիրիական կրոնական խռովությունները վերաճեցին պատերազմական գործողությունների, ինչի հետևանքով խաթարվեց խաղաղ կյանքը և ապրելը դարձավ գրեթե անհնարին։ Ու նորից հայը դարձավ փախստական։ Բազմաթիվ հայեր պարտադրված լքեցին ծննդավայրը և նրանցից շատերը ընտրեցին մայր հայրենիքը, այստեղ հաստատվելու նպատակով։ Նրանցից է Արուշ Եսայանը։ Մենք 5 երեխա ենք, 3 քույր, 2 եղբայր։ Մենք ընդհանրապես շատ մանկությունից հալեպ եկած ենք, այսինքն միշտ, բայց ամառները հունցքի ժամանակ ամառը 2 ամիսով, 3 ամիսով կգնայինք գյուղ, այդ հունցքի ադեն հորս կոգնեինք, երբ որ չափահաս եղա, հորս կոգնեինք մի քիչ, բայց մենք մեր գործը հետո կամաց-կամաց հաստատեցինք հալեպի մեջ ավելի։ Նախահայրերը եկել են Ուրֆա, նախկին Եդեսիա քաղաքից։ Բնակություն են հաստատել Սիրիայի և Թուրքիայի սահմանին մոտ գտնվող հայաբնակ Այնարուս նույն հարսնախպյուր գյուղում։ Այդ գյուղի մեջ մոտավորապես եղած են 500 ընտանիք, ունեցած են 2 դպրոց, 2 եկեղեցի։ Այնուհետև անցել են Հալեպ, Բեյրութ, եվրոպական երկրներ, Ավստրալիա։ Մի մասը խորհրդային տարիներին եկել է խորհրդային Հայաստան։ Շատ քիչերը մեր ընտանիքի մեջ թողեցին և գնացին, ասենք, եվրոպաները կամ ամերիկաները։ Ընդհանրապես մենք իրարուքով մնացած ենք, դրա համար մեր թիվը բավականին մեծ թիվ եղած էր Հալեպի մեջալ։ Արուշի պապը մնացել է Այնարուսում։ Իմ հայրս եղած է ադաղձակործ նախկինում, հետո կամաց-կամաց զարգացած է, եղած է հողակործ, ամուսնացած է մորս հետ նունքյուղի մեջ, և հաստատված են ընդեղ, այդ գյուղի մեջ հաստատված են, կամաց-կամաց զարգացած է իր գործը։ Այնուհետև հող է գնել, փորել է արտեզյան հոր, զբաղվել հողագործությամբ ու անասնապահությամբ։ Արուշի մոր Ժանետի ընտանիքը նույնպես գաղթել է Ուրֆայից ու հաստատվել Այնարուս գյուղում։ Ես ալհոն ամուսնացել եմ, ուրեմն մինչև հիմա ալհոն կփնակենք։ Գևորգ և Ժանետ Եսայանները ունեցել են 5 զավակ, 3 դուստր, 2 որդի։ 1954 թվականին փոխադրվել են Հալեպ, որպեսզի երեխաները հայկական դպրոց հաճախեն։ Մենք Հալեպ եկանք, Հալեպեն ասկսանք արդեն դպրոց է, ագումբ է, միություն է, և մեր ընտանիքը ընդհանրապես, որ դեսեն այսպես դոհմիկ ընտանիք եղած ենք, և մի քիչ թիվով շատ, քանի որ իրար կապված էինք, իրար շատ կապված էինք։ Հալեպ դունան ունիմ, դեղար ունիմ, ամեն ինչ կու կամ Հալեպ, ծմերը Հալեպ կանցնենք, ամառնալ գերտանք գյուղը կանցնենք։ Այնարուսում Եսայաններն ունեն տուն, արտեր և այգիներ։ Շատ մոտիկ է մեր Հալեպ և գյուղը, երկու ժամվա ճամփայեր ամենը, գերտայինք ու կայինք, մեզի համար հերու դեղմը չէր։ Բայց գյուղնալ ինչ էր գիտես, մեր ամեն գերագուրնիս, ուտելիքնիս, դարեկանիս, բանիր են պրնե, յուղ են պրնե, ամեն պաներնիս անտեղ են գուկար մեր, հավաքվեինք, ամեն պաներնիս հոնտեղ են գուկար, գնեինք, ուտեինք, դարին ամենը, ամեն պանի մպագաստյուն չունեինք, չեինք պնդրեր պամը։ Բայց գերտային գուկային միշտ գյուղը, գյուղի հետ կապված շատ բաներ ունեինք, այսինքն գործերը, բաները, հորս գործերը այնտեղ էր։ Միշտ շատ ամառնալ գերտայինք, երբեմն ծմերները գերտայինք։ Զավակներ արում են ցուցին, մեր սազին պես մեր անկան լավ էինք, որ իրարու հետ կապված էինք, շատ չէինք պապակերոր մտեղ մի էր տալու։ Ժանետ տատը Սիրիայի կյանքը կարոտով է հիշում,
Թեև այնտեղ այդ դարձի մասին արդեն չել մտածում։ Շատ աղոր գանք անցուսին, շատ աղոր ամեն դարին, նոր դարին հալև էինք, ամեն կսնողքով, ամեն կսկահավակվեինք, միասին նոր դարին նիս գնեինք, զադիկ նիսալ գնեինք, ավանդներ ամեն դեսակ ավանդներ գնեինք, այսինքն բագասպան մը չեինք ձգեր։ Զավակներն էլ ամուսնացել են Հալեպում։ Եվ որ պիտի ամուսնանայի, խնդրեցի, որ մեծ ընտանիքի մեջ, այսինքն հարց երտամ, եւ իրավալ անակ պատահեցավ։ Արուշը իսկ եւ իսկ Բեթի տղամարդու իդեալն է։ Սկսում են հանդիպել եւ դպրոցն ավարտելուց հետո ամուսնանում։ Մեր ագումպի բարեկորձականի ագումպի մեջ ես էլ Արենուշ էի, Արուշն էլ սկաուտականի առաջնորդ էր։ Ուրեմն այնտեղ են արդեն ծանոթացանք եւ մի 20 տարեկանից արդեն ամուսնացա։ Արուշն ու Բեթին ունեն 3 զավակ, 2 դուստր եւ 1 որդի։ Բեթին Հալեպում չի աշխատել, զբաղվել է երեխաների եւ ընտանիքի խնամքով։ Միայն իբրև կամավոր աշխատել է տարբեր հայկական միություններում։ Մեր գործը այնտեղ շատ լավ էր։ Արաբել ասի չէ, մենք քաղուտի մեջ շատ լավ ցևով հաստատված էինք։ Արուշը հայկական բարեգործական ընդհանուր միության պատասխանատուն էր։ Տնօրինում էր նաև այլ բարեգործական միություններ, բայց ուներ նաև իր սեփական բիզնեսը։ Ես ուրեմն սկիզբում 72 թվին մենք բացեցինք հագուստի խանութ։ Ունեինք հագուստի խանութ, եվրոպական հագուստեր գեներաց էինք։ Վերջում մի 10 տարի այդ գործը արեցինք։ Հետո մենք ուրեմն օտոյի մասերու գործի մեջ մտանք եւ Գերմանիայեն գեներաց էինք օտոյի մասեր։ Ասում է, որ կարողացան այդ գործը զարգացնել Հալեպում։ Ունեին 3 պահեստ։ Հայաստանի մայր հայրենիքի հետ կապը միշտ եղել է։ Գևորգ Եսայանի սերը ոչ թե խոսքով էր, այլ գործով։ Հայաստանցիներուն հոգիներ ենք, կուկա, գերտար, գդաներ, պերեր, գներ, դունը գպերեր, մինչև գյուղը դարեր է։ Եկել են Հայաստան, շրջել, հանգստացել, բայց մնալու մտադրություն չեն ունեցել։ Մեր գործը, դեղը, հիմը, բան, ամենը հոներ, չէին կրնարցեքելով դեղ մկալ և ով մը չմտածեցինք ազոր մասին։ Հայաստանալ միշտ դերտանք, կուկանք, ամեն դարի կուկայի Հայաստան կանք ավադաս, որ 64-ն ես, 65-ն ես Հայաստանի գերեմ, որ հեջ պամբը չի գար։ Հոր օրինակը վարակիչ էր նաև զավակների համար, նույն ոգով դաստիարակվել է Արուշը և հայրենիքի հետ սերտ համագործակցությունը պատահական չէ։ Ժառանգական պամբը գա մեր մեջը, իմ հայրս այդպես էր, իմ հայրս հայրենիքի համար շատ-շատ զոհված մարդ եղած է և ընդհանրապես Հայաստանի ժողովուրդին անկան գսիրեր, որ Հայաստանի ժողովուրդը, պատկերացուցեք ամեն գիրագի օրերը, օտանավ գար շրջանը Հայաստանեն 90-ական թվականներուն եմ ասում, ուրեմն ամեն գիրագի օդագայան կգնար, բաբա գսե ինչու երթաս, գսե դղաս, կարելի մեկը գիշնե, ջար, ջուր, չունի, ես իրեն գարնեմ, քաղաք կհասնեմ, բանտոկ կդանիմ, հոտել կջարեմ, կամ եթե պամմը չի գա, մեր դունը կպերենք իրեն, մենք ալ գերևի ատ պանի մեջ ժարանկած ենք։ Նույն կերպ Արուշն էր, արդեն 90-ականներին ինքն էր դիմավորում Սիրիա եկող հայերին։ Արուշն ու Բեթին Հայաստան առաջին անգամ եկան երկրորդը ստեր ծնվելուց 6 ամիս հետո։ Առաջին օրեն, որ եկա հայրենիք, դարբեր զգացում մներ։ Ուղղակի ես ինձ մով զարմացա, որ շատ հանգիստ զգացի էստեղ, շատ, այսինքն երբեմն գսեմ Երանի շադոնց կայինք էստեղ և արդեն հոս հաստատվեինք, գործ անեինք, դարբեր գլար այդ ժամանակ։ Մեր ընկերներու միջոցով ամեն տարի ընդհանրապես գայցել էինք անպայման, մի անգամ ես Հայաստան գուկայի, Հայաստանը մեզի համար օդար չէր այսինքն։ 90-ականներին էր, որ սկսվեց Հայաստանից արտագաղթը։ Անհայը, որ գուկար գահաստեր Հալեպ,
աշուշտ ընդեղը աշխատանքի բանը արգելված էր մեր կողը։ Մենք օգտակար գրլայինք այդ բոլոր հայերուն թուղթերով, արընչությամբ, իրենց գեցության թույլտվությունը, բաները, այդպեսի ինչ որ գրնայինք օգտակար լալ Հայաստանի գրլայինք արդեն։ 1992 թվականներ։ Հայաստանը ծանր կացության մեջ էր, շրջափակում, երկրաշարժ, պատերազմ, այդ տարիներին աշխարհի տարբեր երկրներից գալիս էին հումանիտար օգնություններ։ Սիրիայի կառավարությունը ևս օգնություն ուղարկեց հայերին։ 6000 տոննա ցորենը Լաթակիայից պետք է բերվեր Հայաստան։ Մենք խումբ մտողոցով, ոչ գուսակցական, ոչ բան, ընկերներով մի 5-6 հոգի էինք արդեն, կարողացանք մի ամսվա մեջ այդ ցորենը դեղափոխել դեպի Հայաստան։ Նավով բերեցին Հայաստան, ինչից հետո կապերն ամրացան, Հալեպում բացվեց հյուպատոսարան։ Մեր գաբերը շատ մոդիկ էին իր հյուպատոսարանի հետ, և մենք ամեն ճանկերնից կնեինք, որ հյուպատոսարանը գանկում մնա և հյուպատոսարանին բոլոր պետքերը մեր գրծած չափով անշուշտ գողոկայինք։ Այդպես բարեկամությունները գրծանք բահելացին Հայաստանի և Սուրյո, ասենք, միջև։ Արուշ Եսայանը Գյուլբեկյան բարեսիրական ընկերության տնօրենն է։ Հիմնադրամը օգնում է Սիրիա հայ գաղութի դպրոցներին, միություններին։ Եվ այսպես ցանկերից կշարունակ էինք, որ շատ լավ ձևով, բայց ցավոք սրտի ինչ որ մտահեցավ, արդեն գիտեք, Սուրյան այսօր փրուզումի մեջ է, արդեն գրեթե Սուրյա չի կարողանցել։ Արդեն պատերազմեն առաջ քիչ-քիչ սկսավ փոխվել, քանի որ Երևի, չեմ գիտեր, այլասկությունը շատ ծավ, մի քիչ սկսավ այդ առաջվա հանգստությունը չունենալ, այլևս ուշադիր գլայինք միշտ, ամբես փոխվեցավ։ 60,000-անոց համայնքից մնացել է 8,000-ը, օր-օրի պակասում է հայերի թիվը Սիրիայում։ Մեր գաղութը չէր արժեր այս վիճակի հասնելու համար։ Գաղութը ունեինք, որ ունեինք դասնյակ դպրոցներ, եկեղեցիներ, միություններ, մշակութային հաստախումբեր ունեինք, ագումբներ ունեինք, թատրոն։ Չեմ ուզեր ուրանալ, որ այդ ժողովուրդը շատ լավ նայեր են հայերուն, շատ-շատ, այսինքն, չենք սկացած, որ օդար ասկի մեջ ենք, իրապես շատ լավ մարդիկ էին։ Բայց հիմա արդեն լման փոխվեցավ, բոլոր ուրիշ Սուրյա է, ուրիշ Հալեբ է, չես կրնար փախտադել առաջվա հետ, առաջ շատ նորմալ, այսինքն այլաս, քրիստոնյա, բացարձակ չէինք սկար։ Արաբ ժողովուրդին հետ էլ շատ լավ լեզու կրած էինք, արաբ ժողովուրդը մեզի համար ոյ մեկ ադեմ պրոբլեմը չէր ըրած մեզի, որ մենք մտածենք, դրա համար մենք արդեն մնացինք Հալեբ։ Ամը չմնաց, բարդեզի մեջ հույնիսկ արաբը նստերը հիմա չենք գիտերալ է, արդուկ խոսիմ գորդուղուս հետը, որ ինչ գիտել, մամա լավ է, լավ է, արաբը թող նստի վնաշ չունի ես էլ։ Զոր կաղութ էր մեր կաղութը, դրա համար չեինք մտածած, չեինք մտածեր, որ կաղթենք, գործը լավ է, ամեն ինչով բավարարված ենք, դուն, դեղ, ամեն ինչ ունեինք, բայց ինչու պիտի մտածենք կաղթել, չեինք մտածած կաղթել, բայց հիմա ստիպված, հիմա այլևս ստիպողական եղավ։ Դեպքերից դեռևս 1 տարի առաջ Արուշը հայրենիքում բնակարան էր գնել, որպիսի ամեն տարի ամռանը գա ու մնա հենց իր բնակարանում։ Տունը ծառայելու էր ողջ Գերդաստանին, ով կայցել էր Հայաստան։ Բանից դուրս եկա, որ պետք էր երևի ճակատագրի բերումով առած գնեցինք տունը, և մեզի հիմա այսօրվա թուրթյամբ պետք եղավ։ Գիտնայինք այդպես պիտելա, մենք կրնայինք 90-ական թվականներում 10 հատուն կնել։ Գերդաստանի մեծ մասը շուրջ 60 հոգի տեղափոխվեցին Հայաստան։ Աղջիկս հոս եկավ, աղջիկս չգրծավ, պամբարավ, խերջս, ծերկի գործ գնեք, որ ճաշկը պատրաստե, պանգը պատրաստե։ Այստեղ է նաև Արուշի քույրը, Անին, ում դուստրը դեռևս 10 տարի առաջ էր ամուսնու հետ եկել Հայաստան ապրելու։ Նորապսակները այդպես էին որոշել՝ տուն տեղ դնել հայրենիքում, արդեն ունեն 2 զավակ։ Դեղմը, դումը պիտի ունենք,
գնախնդրենք, երթանք եւ հայրենիքի մեջ այդ դունը հաստատենք, այդ որոշումը արին եւ եկան Հայաստան։ Արդեն 10 տարի է։ 4 տարի առաջ, երբ ծնվում է Անիի երկրորդ թոռը, նա գալիս է Հայաստան դստեն այցելության ու այլևս չի վերադառնում Հալեբ։ Ինքը պիտի ծննդապեր էր, այդ բանով ես Հայաստան եկա եւ ետ չվերադարձա, մնացի հոս։ Անին ունի 3 աղջիկ, 2-ն ամուսնացած են։ Փոքրը 1 տարի սովորել է Հալեպում, այնուհետև Հայաստան տեղափոխվելուց հետո ուսումը շարունակել Եվրոպական համալսարանում։ Հոս կալես վերջ, ուրեմն սկսեցի ես դունի մեջ աշխատել, ջաշեր պատրաստեմ, բադվերով, եւ բավականաչափ հայաստանցի հաջախորդներ ունեցա, լավ եմ, Փառք Աստծո։ Ունի մշտական հաճախորդներ, ովքեր իրենց առիթներին եւ նույնիսկ սովորական օրերին գնում են Անիի պատրաստած սիրիական ուտեստները։ Քանի հոս ուրիշ անելիք բան չունենք, ասենք ինչպես Հալեբի մեջ մենք ունեինք դբրոցներ, մշակութային գետրոններ, բաներ, հոն սիրողական գաշխադեինք, բայց հոս այդ միությունները, բաները չիգան, որ երթանք աշխատինք։ Սիրիական խոհանոցի յուրահատկությունն այսպես բնորոշեց Անին։ Մեր համեմունքները եւ էստեղի համեմունքները մի քիչ տարբերվում են։ Մենք ավելի մեր համեմունքները ավելի զորավոր են, իրենք եւ սիրում են այդ համերը, բաները, համեմունքը։ Անին ապրում է մոր եւ փոքր դստեր հետ։ Նրանք էլ են օգնում իրեն այս աշխատանքում։ Ասում է, որ Սիրիայում աշխատել է ամուսնու հետ, որպես օգնական։ Ամուսնին նա տամնաբույժ էր, վերջինս դժբախտաբար 8 տարի առաջ մահացել է։ Իրա երազն էր, որ կար Հայաստան, այստեղ հաստատվեր, ինքը իր գործը այստեղ շարունակեր, բայց ցավոք սրտի չկարողացավ, չհասցրեց։ Հայաստան առաջին անգամ այցելել է 1998 թվականին, մոր եւ քրոջ հետ միասին։ Բայց 98-ից հետո հաջող ամեն մի քանի դարի մեմը, ասենք, գուկային կայցելեինք Հայաստան։ Ոստերի գյանքը մեր սուրյո գյանքի վարվելագերբը, բանը մոդ է, դրա համար շուտ ընդելացան այդ կյանքի հետ եւ Փառք Աստծո, որ լավ են։ Աղջիկն արդեն հարմարվել է Հայաստանում, ունի ընկերներ եւ իր ապագան պատկերացնում է այստեղ։ Ինքը մի տարի աշխատեց օֆիսի մեջ, իրաքյան տիկետինգի դեր աշխատեց, բայց փակվեց օֆիսը, հիմա փնտրում է ուրիշ աշխատանք։ Բայց ինքը քոհ է, այստեղ շատ է սիրում ինքը, երբեք չի մտածել այստեղից դուրս գա։ 90 թվականի Հայաստանը եւ այսօրվա Հայաստանը հայրություն աստիճան փոխված է։ Արուշն այստեղ փորձել է մի քանի գործ սկսել, ցավոք որոշները ձախողվել են, իսկ որոշներն էլ ընթացքի մեջ են։ Առաջին գործը, որ սկսանք, շինարարական գործ էր, դղած մի հատ դուն, հին դուն վերցրած էր Դավիթ բեգի վրա, այդ դունը պլեցինք եւ 4 հատ խանութ շինեցինք, այդ խանութները հետո հաջախորդ եղավ, կարողացանք վաճարեցինք, առավել պլաստիկի գործը սկսեցինք, ուզեցինք պլաստիկի գործ անել, այդ գործը չստացվեցավ, բայց ոչ թե Հայաստանն էր պատճառը, մեզի սխալ նյութ ուղարկեցին Եվրոպային, չի կարողացանք այդ նյութը վերամշակել, ինքը գործածված նյութ էր, չկարողացանք վերամշակել, դրա համար այդ գործը մի քիչ գաղաց։ Արտաշատում գնել են հողատարածք ու 4000 խաղողի տնկի դրել։ Քանի որ մեր նախահայրերը եղած են հողագործներ, ադոր սիրում, ասենք, ես էլ կփորձենք խաղողի գործալ գնենք, որ
Իսկ դու փորձենք, որ դեստենք, ինշալլա կստացվի։ Երրորդ տարին է, հույս ունի, որ այս տարի արդեն բերք կլինի։ Միայն մտահոգվում է, թե ինչպես է իրացնելու։ Ասում է, շուկան փոքր է ու անմիջապես ավելացնում։ Հոս մնացողը եւ հացը հանողը կարծես որ ոստերից պետք է չշարժի։ Ամենահաճելին ինձի հայերեն երգերն է։ Այս հյուսիսային վրա, որ արդեն գնվակեն, երգեն, երբեմն գնեղանանք, բայց շատ մեր դրամատուրգությունը կփոխի։ Շատ ես հարևաններս էլ հալեբեն են աստեղ են, ուրեմն երբեմն գասեմ իրեն, գալեցեք իշնանք բարենք վարը, շատ աս հայերեն իրենց արվեստը երկի բարի շատ կսիրեմ։ Արուշի որդին այսօր ապրում է Ամերիկայի Միացյալ Նահանգներում։ Հարցն ուսանում է այնտեղ, ամուսնացան ամռանը, միգուցե շարունակեն ապրել այնտեղ, իրենց որոշելիքն է, ասում է Արուշը։ Փոքր աղջիկը 2 տարի մնաց Հայաստանում, բայց ցավոք դստեր ամուսինը չկարողացավ աշխատանք գտնել եւ մեկնեցին։ Չստացվեց։ Դեսան, որ իրենց վաստակած փողը իրենց ծախսին չդի հերիք է։ Դրա համար արավել քույր ուներ ինքը Կանադա, ուզեցին Կանադա երթալ, սիտուկ գիտեք ասին, եւ իրենք մոտ 3 ամիս է ընդեղ են իմա, 3 ամիս է ավոր գնացին։ Իսկ մյուս դուստրը ամուսնու և երկու զավակների հետ Երևանում են, ապրում են Վարձով։ Մա ես ինքա զավակ ունեմ, ինքա զավակը սա ամեն մեկը թին ելան։ Հոս են դղակս երկու կոհոս են, և մեկ աղջիկս հոս են, ամեն ալցովը վեցան։ Միան զավակներս կպնդրեմ, այսինքն աս բաժանումը, որ եղավ, ադի է ինձի համար նեղություն դվողը, որ ամեն մեկերնիս մի գոմ եղանք, մեկ աղջիկս Կանադա, թորնիկներս շատ վարժ էի իրենց, երևի նորմալ է, գայցել ենք, հուսամ, որ գայցել ենք իրարու, իրենք կուկան, մենք երթանք, և այսպես։ Հալեպում դեռ գործում են Արուշի խանութները, 8 աշխատող ունեն։ Աշուտ վտանգավոր է, շատ վտանգավոր է, ամեն օր պրոբլեմ կա, ամեն օր ռմպագոծում կա, և չգիտես, դնից գիշնես, չգիտես, պիտի վերադառնաս, թե չէ, այսպիսի բարականեր կա, ամեն օր մահ կա։ Հայկական կյանքը, թեկուզ այդ դժվարին պայմաններում, շարունակվում է։ Միությունը թեր գա, միությունները կաշխատին, միությունները կօգնեն, բոլոր միությունները առանց բացառության մաշուշտ, դպրոցները գրջատվեցավ, դպրոցները թիվերը շատ-շատ բագացեց, աշակերտներուն թիվը, քաղտի պատճառով, մեր դպրոցը Փարիգորզական դպրոցը օրինակի համար 1600 աշակերտ ունեինք, այսօրվա դրությամբ 400 աշակերտ մնացած է, բայց մենք կչանանք որ բահել դեր դպրոցը, միությունը, սկաուտական շարժում, մշակութային շարժում, դեր ասոնք բոլորը գբահվի գոր, բայց նայած նայինք մինչև երբ պիտի գրնանք բահել, հետան բավական առաջնորդարանը գործե, օրինակի համար առաջնորդարանը ունի շտաբի հաստախում, և ոյո մեկ ռումպ երբ որ դեղ մի գինա, մեկում դունը գպելի, պամը գլա, միջապես գան խումպով դղակ գերտան, օգտակար գտարնան, պետք է շինվի գշինեն, պետք է, եթե լրիվ պլած է դունը, ուրիշ մեկումը դունը գաբահովեն։ Ամեն օր Արուշը սկայպով խոսում է Հալեպի իր բարեկամների ու ընկերների հետ։ Հոն ստեզին գարաժի մեջ ինգավ։ Այո, նկտպամը չէ եղած բարեպախտը, բարմյան ապակին կդրված է։ Ինչ կսես։ Գրեթե ամեն օր ռմբակոծում են, մարդիկ ապրում են ահի մեջ, աղոթում են գոնե մարդկային զոհեր չլինեն։ Շատ կեշվաներ անցուցինք, շատ նեղ, բայց պարկ աստուծո, նոր են պարկ պտանք աստուծո, որ լավ ենք, որոր սալ ուզեն, դուրսեր տան ուզեն, ներսն ստին ինչներ, լավ ենք, պարկ աստուծո, դեղ ունեցանք Հայաստան ու ունինք, մենք որ կոնե եկանք, պատսպերվեցանք հոս, կոնե հոս եկանք, դեղմը չպախանք, ուրիշ դեղ ուր գրնայինք էրտար, դեղմը չէինք գրնար էրտար։ Մենակ գուզենք խաղաղություն լինի, որ երթանք, ինչ որ ունենք, ենդեղ ձախենք, կանք էստեղ մի բան անենք,
եւ այստեղ ապրենք, չեմ կարծեր ուրիշ տեղ գրնանք երթալ եւ ապրել աս դարիքեն վերջ։ Երթանք սածին մեզ, կոնե ծախենք, ծախենք, բերենք հոս, դուր կնենք, գործնենք, փանանենք, ունե ծազնիս։ Իմ դարիքիս համաձայն կգարձեմ, որ ես ասկե վերջ ուրիշ տեղ չեմ նրար ապրել, այսինքն Եվրոպա գնանք, թե Ամերիկա գնանք, բարականեր շատ ունենք, հարազատներ ունենք, բարականեր ունենք, բարեկամներ ունենք, բայց այստեղը մեզի համար ավելի հաջելի գտնվի, Հայաստան ապրիլը շատ ավելի լավ է, քան թե Եվրոպա, այս տարիքի վերջ երթանք եւ բավական դժվարությունները անցնինք, չենք կրնար, այսինքն ասկե վերջ դժվար է։ Պետք է որոնենք, չնստենք, չսպասենք բամը, ինչ ենք, աս եղած է։ Երբ որ մենք վերջի անգամ եկանք, 3.5 տարի եղավ հիմա այստեղ ենք, մեզի համար օդար չէր, հիմա շատեր գսեն, ինչպես կդեղավորվի սկոր, ինչ կնես, ինչպես եղբայր, մենք արդեն մենք այստեղ շատ ընկերներ ունենք, շատ բարեկամներ ունենք, այսինքն բոլոր մեր ընկերները մեզի դրցան օգնել, ասինս օրինակ Լևոն Ազադիչը, այսօր բոլոր հալեպցիներուն բանի պես մեր գողքին կեցած է, ոյ մեկ պրոբլեմ որ գունենանք, այլո շեֆ էսպիսի բարակագա, այլո շեֆ էսպիսի բարակագա, ամիջապես կնտարաչի։ Միան կործի, կործ, աշխատանք, երբ որ հոս աշխատանք լինի արդեն, կգարձեմ բոլորնալ հոս գմնան և ոչ մեկը գմդած է քաղտելու մասին։ Քանի հոս մեր հայրենիքն է, ասկելավ դեղ չենք պնդրեր ապրելու համար։